Եվ այսպես ուշադրություն, Ադրբեջանում նոր հիստերիա է սկսել Ֆրանսիայի սենատի հետ կապված, որը 3 ընդունել էր մի բանաձև, որով հանդես էր գալիս Արցախի հանրապետությունը որպես անկախ պետություն ճանաչելու կոչով։ Սկզբում տարածվել էր այն տեղեկություններ, որ Ֆրանսիայի հանրապետությունը ճանաչեց Արցախի հանրապետությունը որպես անկախ պետություն, հետո տարածվեց տեղեկություն, որ Ֆրանսիայի սենատն է ճանաչել Արցախի անկախությունը, հետո տարածվեց իրականը, որ ոչ, Ֆրանսիայի սենատը չի ճանաչել Արցախի անկախությունը, այլ կոչ է արել կամ նմանատիպ ինչ-որ նախաձեռնությամբ է հանդես եկել, որը Արցախի անկախության ճանաչելու կարևորությունն է ներկայացնում այս իրավիճակում։ Դեռ Ֆրանսիայի ղեկավարությունը պետք է ընդունի այս որոշումը եւ Ֆրանսիան դեռ պետք է ճանաչի Արցախի անկախությունը, բայց սա Թուրքիայի եւ Ադրբեջանի ներսում մեծ ցնցումներ է առաջացրել։ Ադրբեջանցիները եւ թուրքերը բողոքում են անընդմեջ, որ Ֆրանսիան շարունակում է իր հայամետ գործելավոճը եւ դեմ են դուրս եկել ընդհանրապես Ֆրանսիային։ Ֆրանսիան կայանում է, Ֆրանսիան դեռ չի ճանաչել Արցախի անկախությունը, բայց հնարավորությունը, որ կճանաչի, բավականին մեծ է։ Երկայ սպարագայում եկեք մի կողմ դնենք Ֆրանսիայի այս քայլերը, եկեք մի կողմ դնենք ինչ պետք է լիներ պատերազմից առաջ կամ պատերազմի ընթացքում, բայց լինում է հիմա, սա արդեն էական չի։ Ֆրանսիան պետք է հանդես գար որպես ԵԱԿ Միսկի խմբի համանախագահող երկիր այն գործողություններով, որը կօգներ 18-ից 20 տարեկան եւ ավելի մեր զինվորականներին Ադրբեջանի գերությունից ազատելը, որպես եվրոպական երկիր, որպես մարդու իրավունքների պաշտպանության ամենաբարձր աստիճանում գտնվող երկրներից մեկը Ֆրանսիան, տվյալ իրավիճակում պետք է զբաղվեր մեր գերիների խնդրով։ Ցավալի է, իսկապես, երբ շարունակվում են տանջամահ անել գերիներին եւ դրանք նկարանվում ու տեղադրվում համացանցում։ Այդ համացանցը նաեւ ազատ է ամբողջ աշխարհի համար, եւ ինչպես հայերն են տեսնում, այնպես էլ ողջ աշխարհն է տեսնում, թե ինչ է կատարվում։ Հայերը բարձրաձայնում են այդ խնդիրը, բայց միևնույն է լռություն։ Հայաստանը իրեն խորթ է զգում ամբողջ աշխարհով։ Հայ ժողովուրդը խորթ է զգում իրեն ամբողջ աշխարհով։ Այսքան անտեսված, այսքան լքված Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը երբեք չէր եղել։ Սա նրանից է, որ Հայաստանի ներսում իրար միս են ուտում։ Եթե պետք է Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա, Նիկոլ Փաշինյանը հրաժարական կտա, բայց ոչ այս ձևով։ Կան խնդիրներ դեռ լուծելու, եկեք այդ խնդիրները լուծենք բոլորով միասին։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հնարավոր է չի թալանել, հնարավոր է ազնիվ է եղել, բայց կան թերություններ, կան բազմաթիվ թերություններ, որոնք իրենց էությամբ հնարավոր է փոքրիկ ինչ-որ խնդիրներ են, բայց այդ փոքրիկ խնդիրները այնպիսի մեծ աղետների կարող են հանգեցնել, որ թուլանա երկրի մեջքը։ Հայաստանի ժողովուրդը չի սատարում որևէ ընդդիմության, չի սատարում որևէ իշխանության անդամի, որովհետև Հայաստանի ժողովրդի աչքերը սառել է քաղաքականությանը նայելուց։ Զզվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, նայել քաղաքական գործիչներին, որովհետև չկա այդ արդարությունը, որովհետև չկա այդ մաքրությունը այդ մարդկանց մեջ։ Կան ազնիվ մարդիկ, թե իշխանությունում, թե ընդդիմությունում, ինչ ճիշտն է պետք է ասենք, կան այդ ազնիվ մարդիկ, բայց այդ մարդիկ հնարավոր է հոգով եւ սրտով ազնիվ են, բայց այդ գիտելիքները, որով կարելի է երկիր կառավարել, որևէ կարևոր գերատեսչություն կառավարել, դրա համար իրենք անբավարար են։ Այսօր Ադրբեջանում ցույցեր են ընթանում ընդդեմ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորքի Ղարաբաղում եւ ընդդեմ Ֆրանսիայի այս բանաձևի ընդունմանը։ Սա փաստում է մեկ բան, որ Ադրբեջանը տարածաշրջանում իրեն զգում է որպես հզոր պետություն, արդեն հաղթանակած պետություն, եւ ինչ ուզենա այդպես էլ կանի, գերիներին կտանջի, կգնդակահարի, այդ տեսանյութերը կտարածի, որևէ մեկը չի ասի, վայ ադրբեջանցիները հայ գերի են տանջում։ Մեկ ադրբեջանցի գերիի տեսանյութ, երբ հայերը նրան կտանջեն, հրապարակվել է թե ոչ, իհարկե ոչ, եւ Եվրոպան չի կարող ասել դուք անում եք, նրանք էլ են անում,
չխառնվելով իրավիճակին, հեռու մնալով այս իրավիճակից, ավելի է հայ ազգը զզվում այն կառույցներից, միջազգային, ովքեր որ պետք է զբաղվեին այս խնդիրներով, բայց չեն զբաղվում։ Այսպես ուշադրություն։ Ըստ տարածված տեղեկությունների, տեղի ունեցել հերթական հեռախոսազրույցը Վլադիմիր Պուտինի և Ալիևի միջև, արդեն Ռուսաստանի երկու նախարարների Ադրբեջան այցից հետո, թե ինչ են խոսել Ադրբեջանի և Ռուսաստանի նախագահները, մանրամասները ցնցեցին ողջ աշխարհը։ Պարզվում է մի բան, որ Վլադիմիր Պուտինը Լավրովին և Շոյգուին Բաքու հենց այնպես չէր ուղարկել, հստակ նպատակներ կաշ և հստակ պայմանավորվածություններ կաշ կյանքի կոչելու։ Ալիևի առջև դրվել են բավականին ծանր խնդիրներ, և այդ խնդիրներին ավելացել է ևս մեկը. Պուտինը մտահոգություն է հայտնել Ադրբեջանի ներսում կատարվող իրավիճակի հետ կապված, և Ալիևի առջև դրել է մի խնդիր. Եթե շարունակվեն Ադրբեջանում տեղի ունենալ ցույցեր ընդդեմ Ռուսաստանի Դաշնության և Ռուսաստանի զորքի, ռուսական զորքի քայլերը լինելու են բավականաչափ կոշտ։ Ինչպես գիտենք, Ադրբեջանում տեղի էր ունենում բողոքի մեծ ակցիաներ ընդդեմ ռուսական զորքի, ադրբեջանցիները լիարժեք հաղթանակ էին պահանջում Ալիևից և ուզում էին ամբողջ Ղարաբաղը։ Այս դեպքում Ադրբեջանի հաղթանակ չեղավ, եղավ Ռուսաստանի հաղթանակ, որի դեմ ադրբեջանցիները բողոքում են։ Եվս տեղեկությունների Լավրովին և Շոյգուին Ադրբեջանում այդքան էլ լավ չեն դիմավորել ադրբեջանցիները, նրանց դիմավորել են պաստառներով և բողոքի ակցիաներով ընդդեմ Ռուսաստանի, և սա է, որ Վլադիմիր Պուտինին դուրս չի եկել, և Պուտինը հերթական անգամ բարկացած զանգել է Բաքու Ալիևին իր տեղը ցույց տալու համար։ Վլադիմիր Պուտինը շեշտել է մեկ կարևոր բան, որ Ադրբեջանի վերջը տալու համար շատ ժամանակ և շատ բան պետք չէ, ընդամենը պետք է նայել Ադրբեջանի խախտած պայմանավորվածությունները, և դիվանագիտորեն Ադրբեջանը կարող է ոչնչացվել, և դա արդեն անցնի ֆիզիկական ոչնչացման դաշտ։ Ռուսաստանը ունի բավականին մեծ փաստեր, որ Ադրբեջանում կռվել են և տեղակայված են եղել, և այժմ էլ տեղակայված են ահաբեկչական խմբավորումներ, որոնց թիվը հասնում է մինչև տասնյակ հազարավորների, որոնք ունեն Ադրբեջանում և Ղարաբաղում ճամբարներ, և որոնք գտնվում են Ռուսաստանի օդատիեզերական ուժերի թիրախում։ Ադրբեջանը ունի բավականին շատ մեծ կորցնելու բան, դա ամբողջ պատերազմի տապալումն է, և այդ տապալումը կարող է լինել ռուսական զորքի գործողությունների անցնելու դեպքում։ Այսինքն, Ռուսաստանը բացահայտում է իր ունեցած տվյալներով, որ Ադրբեջանը օգտագործել է այլ ուժեր հաղթանակի համար, և Ադրբեջանը ենթարկվում է ոչ միայն Ռուսաստանի, այլ նաև Եվրոպայի և ԱՄՆ-ի կողմից պատժամիջոցների։